Անտոնյանես 3 տարին ամփոփելով, հա, ի վերջո այն տնտեսական բումը եղավ, որ այդպես բոլորը գումարները ձեռքը սպասում էին, որ ազգային ժողովը փոխվի, ՍԴ-ն փոխվի, բերեն ներդրումներ անեն։ Եղավ այդ բումը, դուք տեսաք թե չէ։ Դուք տեսաք։ Չէ, ես չտեսա։ Ես չտեսա, Նախիկ ջան, որովհետև 2019 թվականին չնայած տնտեսական աճ եղավ, բայց երկարաժամկետ ու լուրջ ներդրումների համար որոշակի ժամանակ էր պետք։ Այսինքն մենք ըստ էության անցնցում տարի ունեցել ենք 1 տարի, 2019 թվականը, որը անգամ մեր քննադատներն են ասում, որ բավականին լավ տարի էր։ Հիմա մենք 2020 թվականը ամբողջությամբ կորցրել ենք այդ առումով, ու մեզնից երևի կրկնակի եռակի ջանքերա պետք, որ դա վերականգնենք։ Ո՞ւմ չեղա։ Իսկ բարդնի են, դուք իսում եք ընդիմախոսների կարծիքը, որ ասում են, որ այսինքն Հայաստան տնտեսությունը կարող վերականգնվել միայն խոշոր ներդրումների դեպքում, օտարերկրյա ներդրումների, և դա է միակ փրկությունը, և ասում են, որ քանի Փաշինյանի իշխանությանը չեն վստահում, որպեսզի կան ներդրումներ անել։ Ձեր ընդիմախոսներն են, տնտեսագետներ են ասում, և ամեն ինչ կապվում են այսպես հստակ իշխանապոխության հետ, այսինքն պետական փոփոխության հետ։ Կիսում եք այդ կարծիքը։ Ուրեմն, օտարերկրյա խոշոր ներդրումները բնականաբար տնտեսության համար շատ կարևոր նշանակություն ունեն, և եթե դրանք լինեն, ապա տնտեսությունը միանշանակ ավելի արագ կզարգանա։ Իսկ դա կապել կոնկրետ անձերի հետ, դա կարծում եմ սխալ է, որովհետև ներդրողի համար ընդհանրապես նշանակություն չունի, թե պետության գլխին ով է ու ինչ անուն ազգանով մարդ է։ Ներդրողի համար կարևոր է, թե ինքը այդ երկրում կարող է շահույթ ունենալ, փող աշխատել, իր համար կարևոր է իր պաշտպանվածությունը, ռիսկերը և խաղի կանոնները կանխատեսելիությունը, որպեսզի ինքը չգա մի իրավիճակում, հետո օրենքներ փոխվեն, իշխանություն փոխվի ու իր համար անկանխատեսելի դառնա։ Այս բոլոր գործոնների ամբողջությունն է որոշում, իսկ այդ բոլոր գործոնների ամբողջությունը ընդհանրապես էլ եմ կրկնում, անձերը կապ չունեն, համակարգերը պետք է նորմալ աշխատեն, որպեսզի ներդրողները շահագրգռված լինեն Հայաստան գալու համար։ Եթե նոր լոկդաուն լինի, մեր տնտեսությունը ի վիճակի կլինի գոյատևել, այսպես ասած։ Չեմ ուզում հիպոթետիկ ենթադրությունների մեջ մտնել, կախված է, թե այդ լոկդաունը ինչ մասշտաբներով կլինի ու ինչ խորությամբ կլինի, եթե ամբողջությամբ փակվի, ոնց որ ապրիլին որոշ ժամանակ նախորդ տարի է ժամանակ, տնտեսությունը բնականաբար շատ ծանր վիճակի մեջ կհայտնվի, բայց եթե անգամ նման քայլի գնա, որոշվի, որ գնա, ուրեմն նշանակում է, որ հաշվի առնել, թե չգնալու դեպքում ենք ինչ վիճակում ենք հայտնվել, որտեղ կան երկրներ, որոնք հետաձգել են լոկդաունը, հետո բախվել են այնպիսի խնդրի, որը վերջում ավելի մեծ տնտեսական բացասական հետևանքների է բերել։ Բայց ես ինքս հակված եմ նրան, որ մենք հնարավորինս կանոնները պահպանելով, սոցիալական հեռավորություն, դիմակ կրել և այլն, լոկդաունից փորձենք ինչքան հնարավոր է խուսափել։